Բարև ձեզ։ Կառավարության որոշմամբ նախատեսվում է 8 դատավորով ավելացնել Հայաստանի Հանրապետության առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանների քրեական մասնագիտացման դատավորների թվակազմը։ Սա պայմանավորված է Հայաստանում մասնավոր մեղադրանքի ինստիտուտի ներդրմամբ։ Մասնավոր մեղադրանքով վարույթը բաղկացած է միայն դատական փուլերից, ինչը ենթադրում է մասնավոր կարգով իրականացվող քրեական հետապնդումը կարող է դադարեցվել, իսկ վարույթը կարճվել միայն դատարանում։ Խնդրահարույց կողմերին անդրադարձել ենք մեր պատրաստած ռեպորտաժում։ Մասնավոր մեղադրանքի մոդելը, որը նախատեսվում է ներդնել ներկա քրեական դատավարության օրենսգրքով, ենթադրում է թվով 25 հանցանքներ, որոնց դեպքում այլևս անձը իրավունք չի ունենալու դիմել իրավապահ մարմիններին և հայցել նրանց կողմից քրեական վարույթի քննություն։ Այսուհետ այդ 25 թվով հանցագործություններով այդ անձնա, որ իր վրա է վերցնելու լայն առումով պետության լիազորությունը, իր դեմ հանցանք կատարած անձին մեղադրելու գործունեությունը, ինքն է այդ բեռը ռուսերին կրելով, քրեական հայց ներկայացնելու դատարան։ Այդ պատասխանատվությունը կրելով, նախատեսված 25 հանցանքներով այլևս դժողն է ապացուցելու տվյալ հանցանքի կատարումը իր նկատմամբ։ Դրանցից 20-ը ոչ մեծ ծանրության են, 5-ը միջին ծանրության։ Ցավալիորեն ընտրվել են այդում նաև այնպիսի հանցանքներ, օրինակ կողոպուտը, չգիտեմ, համակարգչային հափշտակությունը, այնպիսի հանցանքներ, որոնք իրենց բնույթով վտանգավորության աստիճանով այնպես չի, որ նվազ վտանգավոր են։ Ստացվում է, անձը մնում է միայնակ, նա պետությունից չի ստանալու նաև որևէ իրավաբանական օգնություն։ Խնդիրներից մեկը հենց սա է, մասնագետը նշում է, քանի դեռ վարույթը չի գործարկվել, պետք է որոշակիորեն օգտվել առիթից, հրավիրել իրավասու մարմինների ուշադրությունը այն առումով, որ ընտրված է այնպիսի մոդել, որով բացառվելու է պետության մասնակցությունը։ Արտակ Ղազարյանի խոսքով իրեն հակադարձում են, ասելով՝ «Տուժողը կարող է հայցել անվճար իրավաբանական օգնություն հանրային պաշտպանի գրասենյակի միջոցով»։ Երբ որ փաստաբանության մասին օրենք նայենք, անվճար իրավաբանական օգնության հնարավորություն այդ հանրային պաշտպանի գրասենյակի միջոցով տուժողները քրեական վարույթում կարող են հայցել, օրինակ, երբ որ առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամներ են, երբ որ փախստականներ են կամ երբ որ, չգիտեմ, կենսաթոշակային տարիքի հասած անձինք են։ Գործերի մեծ մասի դեպքում այս հանգամանքը ևս հաշվի առնելով տուժողը մնալու է անպաշտպան, չի օգտվելու իրավաբանական անվճար օգնությունից։ Ի հակադրություն սրան, մեղադրյալը որպես կանոն պաշտպանվելու է պրոֆեսիոնալ պաշտպանի միջոցով։ Սամվել Դիլբանդյանը կարծում է, մասնավոր մեղադրանքի ինստիտուտի ներդրումը ՀՀ քրեական դատավարության օրենսդրության մեջ վերականգնողական արդարադատության խնդիր է լուծում, և դրանով ընդգծվում է տուժողի դերը քրեական արդարադատության իրականացման ոլորտում։ Երբ որ նայում ենք նաև այլ երկրների օրենսդրությունները, ինքը բոլոր տեղերում կա։ Այսինքն այսօր դժվար է պատկերացնել այդպես երկիր, համենայն դեպս են իրավական ավանդույթներ ունեցող երկրներում մասնավոր մեղադրանքի ինստիտուտը գործում է։ Օրինակ նույն Ռուսաստանը, որտեղ ներդրված է այս մոդելը, նախ թվով անչափ, անհամեմատելի քիչ հանցանքներ են ընտրված, օրինակ Ռուսաստանում ընդհանրապես 3 հանցանք ընտրված, այ եւ հեշտ ապացուցելի, ասենք ծեցնա ընտրված, այնտեղ զրպարտության տեսակա քրեականացվածը դա է, եւ առողջությանը թեթեւ վնաս պատճառելու հանցանքն է ընտրված, որոնցից մեկը զրպարտությունը ընդհանրապես ազատազրկման հետ չկապված բաժի տեսակով է բաժելի, իսկ այն երկուսը 3 համապատասխանաբար 4 ամսյա կալանքի ձևով են ենթակա բաժի։ Մեզ մոտ ընտրված են հանցանքներ, որոնց համար մինչև 3 տարի պատիժ կա։ Դիլբանդյանի համար ևս մտահոգիչ է օրենսդրությամբ նախատեսված քրեական գործերի շրջանակը, երբ մասնավոր մեղադրանքի ինստիտուտը մինչև նոր օրենսգրքի ընդունումը կիրառվում էր, այդ վարույթները իրենց էությամբ այնքան էլ մասնավոր չէին։ Ինչու էին մասնավոր, մասնավորով էին այնքանով, որքանով որ դրանք հարուցվում էին դժողի բողոքի հիման վրա և քրեական հետապնդումը դադարեցվում էր, եթե հաշտվում էին։ Խոսելով արկա խնդիրներից, մասնագետը նշում է, որ մասնավոր մեղադրանքի գործերով ամբողջ ապացուցման բեռը դժողի վրա դնելը ինչ-որ տեղ հակասում է սահմանադրությանը։ Սահմանադրությամբ սահմանված է, որ ասում է Հայաստանի Հանրապետությունը սոցիալական երկիր է, չէ՞, պետություն է։ Հիմա սոցիալական դա նշանակում է, որ օրենսդրությունը, պետությունը ինքը մաքսիմալ երաշխիքներ պետք է ստեղծի իր քաղաքացիների իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Մեր զրուցակիցը մտավախություն ունի, որ դուժողները նման պայմաններում հնարավոր է ձեռնպահ մնան, քանի որ իրենց վրա դրվում է, այսպես ասած, դատախազի պարտականություն։ Հանցագործության փաստը հնարավոր է առկա լինի, բայց դուժողը խնդիր տեսնի, որ ինքը չի կարողանում իրացնել իր իրավունքը։ Ամփոփելով նշենք, որ քրեական դատավարության նախագծի հիմնավորումներում սահմանված էր, որ մասնավոր մեղադրանքով վարույթը պետք է էապես բարելավի քրեա դատավարական գործող համակարգը և նպաստի քրեական արդարադատության արդյունավետության բարձրացմանը, սակայն մասնագետների մատնանշած խնդրահարույց հանգամանքները դեռևս ենթակա են վերանայման։